աշունքա, դες ինչքան գեղեցիկ է մեր բնությունը, գեղեցկությունը։ Ես դրոշն էլ իմ տղաս ա տրել։ Ինքը շատ է սիրում մեր գյուղը, անընդհատ կարոտում է, որ տարի մի անգամ, երկու անգամ գալիս է, գյուղացիները շփվում է, հետո մենակ ինքը չէ, իր անգերներով, որոնք որ այս երկրի դրությունից ելնելով հեռացել են գյուղից, բայց իրանք շատ են սիրում մեր գյուղը։ Նես չէր, որ չեն սիրում հողագործությունը, անասնապահությունը, սիրում են, պրոստը սրանով չես կարա ընտանիք պահես, նեղվում ես, չես կարա նենց ապրես, ոնց որ դու կցանկանաս, որ քո երեխայիդ տեսնաս, որ ոնց է, ուրիշի երեխեքը ոնց են ապրում, չես ուզում քո երեխեն էլ զրկվի այդ ապրուստի միջոցից, ուստի հեռանում են ստեղից։ Իմ տղաներս Ռուսաստանում են ապրում, երկուսն էլ Ռուսաստան են, մեկը ստեղ է, զորով հասցնում է։ Գյուղում երիտասարդ համարյա չի մնացել, սաղ է ամեն մեկը մի կողմով, ես այս տները մեր կան երիտասարդները, որ Ռուսաստանում են կամ ուրիշ տեղեր, աշխատում են, փող են ուղարկում, ստեղ իրաց տները վերանորոգում են, որ հետո կարան ապրեն, որ կարան հետո ունենան էլ ինչ որ բան, ստեղծում են ինչ որ բան, որ կարան ապրեն այդ տանը իրանք։ Դες այս տունն էլ, տղեն Ռուսաստանում ապրում, ու իր տունը վերանորոգել է, որ կարա ամուսնանա, ընտանիքը կարա հարմար տան մեջ ապրի էլի։ Գյուղում ստեղծելով գյուղի ապրանքը չես կարում ծախես, որ կարգին գնով, որ կարաս քո տարվա եկամուտը ստեղծես, անասունը պահում ես շատ դժվարությունով, այս հիվանդությունների մեջ, ու կաթը շատ էժան գնով ծախում են, համեմատած մեր շուկայական գների շատ ցածր է մեր գյուղատնտեսական այդ մեր ստեղծածը, մեր այդ ինչ որ մենք արարել ենք, այդ ամեն ինչը շատ ցածր գներով է, չենք կարող մենք դրանով ապրենք։ Այս գյուղը ունեցել է շատ աշխատասեր ժողովուրդ, այս ներքևում մեծ այգի է եղել, Բերքատու, որ սեփականացրել են, լրիվ ծառերը կտրել են, հիմա վարում են, հիմա դե ամեն ինչ գնում է դեպի հետ, ոչ մի բան չի առաջանում, ծառերը չորանում է, մարդիկ էլ ծերանում են, որ դժվարանում է աշխատանքը, ջահելները ծույսեն կեմքինում են, ինքը երբ որ ընտրում էր խոսք տվավ, ասավ անպայման ջուրը պետք է ունենաք, հելը տեղ այդ թղթակիցներն էլ ոնց որ ինձ խոսցրեցին, որ դուք ինչ որ հույս ունեիք, որ իր հետ կապված, ինքը որ տենց խոստումներ տվավ, ես էլ ասամ շատ մեծ հույսով լցրեցիք մեզ, որ մենք ջուր կունենանք, դա մեծ ուրախություն էր մեզ համար, սակայն չկատարվեց այդ ուրախությունը, չկա։ Եթե մենք այգի չենք մշակում, հիմա մենք մեծացել ենք, անասուններ չենք կարող պահենք, էլ մենք ոնց ենք մնում գյուղում, ինչի համար ենք մնում։ Եթե այգին չենք մշակում, անասունը չենք կարող պահենք, երեխեքն էլ ասում են եկեք մեզ մոտ։ Ամեն մի մարդ, երբ որ մեր գյուղը մեծանում են, մահանում են, բոլորի դռները փակվում է։ Եթե մենք գնացինք, մեր դուռն էլ է փակվելու։ Գյուղը կամաց ոչինչ անում է։ Ոչ մի ուրախ բան ստեղ չկա։ Երիտասարդներն էլ, որոնք որ ամուսնանում են, գնում են Սիսիանեն ապրում, ասում են գյուղում ինչ կա, որ գանք գյուղում ապրենք։ Ոչ աշխատանք կա, մեր գյուղում այսօր 9 հատ երիտասարդ կա, այս փուճուր գյուղում 9 երիտասարդ կա, որ չեն ամուսնանում։ Աղջիկները ամուսնանում են գնում, իսկ տղաները չեն ամուսնանում, ասում ամուսնանանք, ոնց պահենք մեր ընտանիքը։ Երեխա ենք ունենում, հոգսա, մեծա, չենք կարողանում։ Չեն ամուսնանում։ Ստենց էլ գյուղը քայքայվում է, մենակ մեր գյուղը չի, սա գյուղերն էլ տենց են, որ երիտասարդները ոչ մի բանով չեն կարողանում աշխատանք գտնել, մի նպատակ ունենան, մի բան ստեղծեն, ոչ մեկը չի կարողանում։ Հետո գնում են նայոմնիկներ են գրվում, որ 2 կոպեկ փող բերեն տուն յոլա տանեն։ Աշխատանք չկա։ Ոչ մի տեսակի հնար։ Այն ժամանակ գյուղը կանալ կար, Աշոտավանի գետից կանալ էին քաշել, գյուղը առոք փառոք իր համար, մենք հեկտարներ ենք մշակել, վաճառել ենք, այդ փողով յոլա են գնացել։ Հիմա ջուր չկա, ամեն մեկ իր այգում մի փուճուր անում է, հենց որ ինքը կարա յոլա գնա, տենց։ Ոչ մի նպատակ չկա, ոչ մի բան, այս գյուղում չորացել է բրծել գյուղը։ Մենք հեկտարով այգի ենք ունեցել, մեր Բերքատու ծառերը լրիվ չորացել են։ Մենք այսօր մի հատ խնձոր չունենք մեր այգից, որ քաղենք, որ առաջ մեքենաները բարձած բերել ենք։ Ոչ մի բան չկա։ Ցախ ճորանում է։ Առանց ջուր կյանք չկա։ Առանց ջուր գյուղը ոնց ապրի։ Առանց ջուրի քոչել են, սա գյուղը տեսնում ենք, որ ջուրը չկա,
գյուղը իջել աներքև, որտեղ ջուրգանդեղ են ապրում։ Ես ցույց ենք երկու տեղ ունեմ, երկուսն էլ դրսում են, մեկը Սիանման, մեկը Ռուսաստան։ Բայց փոքր գյուղը, ուշադրություն գյուղացիների վրա երբեք չեն դարձնում, որ ասեք, հենց այն էլ զանգից դուրին։ Եթե օրինակ արդեն դաշտավարեմ երաշտ տալնեմ կամ կարկու թխպան մի բան օգնում եմ, եթե մեզ մոտ երաշտ տալնեմ կամ մի բան ուշադրություն ոչ մեկ չի դարձնում Սյունիքի շրջանի վրա, որտեղ ջուրը օրինակ Լապսիսյան ջուրը պակասա, այս տարի երկու ամիս հունիս օգոստոս ամսին ջուր չի մտել գյուղը, խմելու ջուրով ինչ կարողացել ենք որ 3 արխա, այս մեկը ջրել եմ, այս մեկը չեմ ջրել, այն մեկը ջրել եմ, որ գոնե բույսը օգտվի ու ապրենք։